Սոկոլ Մեդիա Գրուպը ներկայացնում է։ Հաղորդումն իրականացվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության, Հայաստանի Սփյուռքի նախարարության և Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։ Խոհանոցը հնարավորություն է տալիս երևակայել, ստեղծագործել, նաև փորձարկումներ անել, բայց ամենից առաջ խոհանոցը մի միջավայր է, որտեղ պահպանվում են նաև խոհանոցային սովորույթներն ու ավանդույթները։ Թե որքանով են հետամուտ իրենց ազգային սովորույթներին իմ այսօրվա հյուրերը, կբացահայտի աշխարհի խոհանոցը։ Ողջույն, պարոն Դեսպան, ողջույն, տիկին Սվետլանա, շատ շնորհակալություն ձեզ հյուրընկալության համար։ Ռուսաստանի Դաշնություն, մայրաքաղաքը Մոսկվա, գտնվում է Արևելյան Եվրոպայի և Հյուսիսային Ասիայի տարածքում, պետական լեզուն ռուսերեն, բնակչությունը ավելի քան 146 միլիոն, հայ համայնքը մոտ 1.5 միլիոն, Իվան Վոլինկին, Հայաստանում Ռուսաստանի Դաշնության արտակարգ և լիազոր դեսպանն է 2013 թվականի մայիսի 25-ից։ Ես առավել քան վստահ եմ, պարոն Դեսպան, որ մենք այսօր հայ-ռուսական և վրացական համատեղ ուժերով և հիանալի տրամադրությամբ պատրաստելու ենք ռուսական կերակրատեսակներից մեկը, որը վստահ եմ, որ մեր հեռուստադիտողների խոհարարական գրքույկում առանձնահատուկ տեղ է գրավելու այն պարզ պատճառով, որ այս բաղադրատոմսը առաջարկում եք դուք։ Մնում է պարզել, թե ինչ ենք ներկայացնելու։ Мы сегодня будем готовить одно из русских блюд. Մենք այսօր կպատրաստենք ռուսական խոհանոցի ավանդական կերակրատեսակներից մեկը։ Ընդհանրապես ռուսական խոհանոցը շատ հարուստ է, եւ մեկ օրվա մեջ հնարավոր չէ պատրաստել ամբողջը։ Մենք ընտրեցինք ավանդական ռուսական ուտեստ, որը կոչվում է ռաստիգայ։ Ռաստիգայը դա հենց նույն կարկանդակն է, սակայն վերևում անցք ունի։ Ռաստիգայը պատրաստել են վաղ ժամանակներից, շատ հայտնի և տարածված է եղել Ռուսաստանում 19-րդ դարի վերջերում և 20-րդ դարի սկզբում։ Հիմա այդ ավանդույթը վերածնվում է։ Այս կարկանդակները կարող են լինել ցանկացած միջուկով, ինչպես մսային միջուկ, այնպես էլ ձկան, հավի, կարող է լինել կանաչի, կաղամբ, հավկիտ, սունկ և ցանկացած այլ բան, յուրաքանչյուր ճաշակի համար։ Այսօր մենք կպատրաստենք ռաստիգայներ, կաղամբով և սնկով, դա համակցված միջուկ է, և ես հուսով եմ, որ այն ձեզ դուր կգա։ Ինիրունե նաչինկա տակայ բույթ, я надеюсь, что вам это понравится։ Ես գիտեմ, որ տիկին Սվետլանան հրաշալի է պատրաստում, բայց այսօր մենք կփորձենք ասիստենտի դերում լինել։ Да, она действительно, действительно очень хорошо. Նա իսկապես շատ լավ է պատրաստում, բայց առավելապես վրացական ուտեստներ։ Իսկ այսօրը նվիրված է ռուսական խոհանոցին։ Կպատրաստեմ ես, իսկ նա ինձ կօգնի։ То есть я нам будет ассистировать. Да. Խնդրեմ, պարոն Դեսպան, սկսենք պատրաստել։ Для того, чтобы приготовить ռաստիգայ պատրաստելու համար առաջին հերթին անհրաժեշտ է պատրաստել խմորը։ Тесто должно Այն չպետք է լինի կաթնահունց կամ շերտավոր, այլ հասարակ խմոր։ Դրա համար մենք վերցնում ենք կաթ, затем добавляем Այնուհետև ավելացնում ենք մի փոքր շաքարավազ, ավելացնում ենք խմորիչ и добавляем соль. Եվ փոքրինչ աղ։ Այս ամենը խառնում ենք։ Взбиваем немножко венчиком и խառնում ենք հարիչով եւ թողնում ենք 10 րոպե մինչ այս ամենը խառնվի եւ մի փոքր բարձրանա։ Всё это у нас перемешается и немножко поднимется. Տիկին Սվետլանա, ես գիտեմ, որ դուք ձեր ընտանիքում ավելի շատ հատկապես տոնական օրերին պատրաստում եք վրացական կերակրատեսակներ։ Ռուսաստանում շատ են սիրում վրացական խոհանոցը, եւ այնպես է ստացվում, որ երբ հյուրեր են գալիս, հիմնականում ուտվում են վրացական ուտեստները, քանի որ այն ավելի բազմազան է եւ ոգեվորությամբ է ընդունվում։ Ես շատ եմ սիրում դոլմա պատրաստել, այն առավելապես հայկական խոհանոցի ուտեստ է։ Եվ մեզ մոտ նույնպես դոլմա շատ են սիրում։ Դալմա տոշ։
Так, вот 10 минут прошло. 10 րոպեն արդեն անցավ եւ հիմա կարող ենք ավելացնել ալյուրը։ Մոկո։ Мы должны Մենք պետք է վերցնենք ձուն։ Ասեմ, որ հիանալի եք պատրաստում եւ մենք այսպես ուշի ուշով հետեւում ենք եւ հիանալի։ Ես էլ եմ մեթիացնում կողնայում։ Так. И добавим եւ ավելացնում ենք մի փոքր բուսայուղ։ Պարոն դեսպան, որպես կանոն օտարերկրացիները, երբ ասում են ռուսական, ամենից առաջ պատկերացնում են, հա, ռուսական կարկանդակներ, ուխա, գվաս, օղի։ Ձեզ համար ինչ է խոհանոցը առհասարակ եւ որոնք են ռուսական խոհանոցի առանձնահատկությունները։ Традиции русской кухни, они давние. Ռուսական խոհանոցի ավանդույթները հին են եւ շատ հետաքրքիր։ Դուք իսկապես թվարկեցիք ռուսական խոհանոցի հիմնական ուտեստները եւ կարող եմ ձեզ ասել, որ այս բոլոր ուտեստներն իմ սրտով են, բայց ամռանը շոգ եղանակին, որպես առաջին ուտեստ ես նախընտրում եմ սառը ակրոշկան, պատրաստված կվասի հիմքով կամ մածնով, որին արդեն սովորել ենք եւ հրաշալի բաներ ենք պատրաստում։ Իսկ կարկանդակները լինում են շատ բազմազան։ Դրանք առկա են դեսպանատան տարբեր հանդիպումների ժամանակ։ Ընդունելություններին թխվում են զանազան կարկանդակներ։ Իսկ այսօր մենք ընտրեցինք ռաստիգայ։ Իմիջալուց ռաստիգայն էլ լինում շատ տարբեր՝ ձևով եւ չափսով։ Սկսած ամենափոքրիկներից մինի կարկանդակի ձևով մինչեւ ամենամեծերը, որոնք տեղավորվում են մեծ ափսեի վրա։ Խմորը պետք է փոքր ինչ բարձրանա, մոտավորապես 1 ժամ, այնուհետև կարող ենք անցնել կարկանդակների պատրաստմանը։ Մինչ մեր կարկանդակի խմորը կհասունանա, մենք փորձենք պատրաստել միջուկը։ Ինչ ենք պատրաստում, ինչ ենք կտրատում։ В данном случае мы делаем начинку. Դավալ դեպքում մենք պատրաստում ենք կաղամբով եւ սնկով միջուկ։ Դրա համար վերցնում ենք թարմ կաղամբ։ Мы её должны Պետք է կտրատենք այն նախ երկար շերտերով։ Длинными ломтиками сначала. Տեխնիկ Սվետլանա, որպես կանոն դիվանագետների ընտանիքի կյանքը միշտ գայթակղիչ եւ հետաքրքիր է թվում կողքի մարդկանց համար։ Ինձ հետաքրքիր է, ձեզ համար կա դժվարություններ կամ սահմանափակումներ որպես դիվանագետի կին։ Быть женой дипломата это, наверное, не просто. Լինել դիվանագետի կին հեշտ չէ, քանի որ դա մեծ պատասխանատվություն է։ Դու ներկայացնում ես պետություն եւ դա հեշտ չէ։ Այդուհանդերձ կան նաև շատ դրական կողմեր։ Նախ եւ առաջ ծանոթանում ես երկրի, նրա մշակույթի, նրա ավանդույթների, մարդկանց հետ։ Ես կարծում եմ, որ այդ առումով մեր բախտը բերել է Հայաստանում, քանի որ ժողովուրդը այստեղ շատ հյուրընկալ է։ Այստեղ չկա լեզվական արգելապատներ։ 3 տարի գտնվելով այս երկրում, մենք հասցրել ենք ձեռք բերել շատ ընկերներ։ Դեսպանատանը անցկացվում են բազմաթիվ միջոցառումներ։ Մենք ունենք մի նախագիծ, որը կոչվում է դիվանագիտական նոտաներ։ Այդ նախագծի շրջանակում մենք անցկացնում ենք գրական երաժշտական երեկոներ, համերգներ։ Բավականին շատ միջոցառումներ կան, ինչպես դեսպանատան ներսում, այնպես էլ միջոցառումներ, որոնց մենք հրավիրում ենք մեր պատվավոր հյուրերին։ Այդ առումով կյանքն իհարկե շատ հագեցած է։ Ես ավելի քան 2 տարի է ուսումնասիրում եմ հայոց լեզուն։ Չեմ կարող ասել, որ դա ինձ մոտ շատ լավ է ստացվում։ Դա պայմանավորված է ժամանակի սղությամբ։ Դասընթացը կազմակերպել է Արտաքին գործերի նախարարությունը, պարոն Նալբանդյանի տիկնոջ, Նատալիա Նալբանդյանի գլխավորությամբ, եւ մեզ մոտ ստեղծվել է շատ ջերմ կոլեկտիվ։ Մենք ուսումնասիրում ենք բանաստեղծություններ, երգեր ենք երգում, եւ այդ փորձառությունը, այսպես ասած, կյանքի է կոչվում։ Պետական ընդունելությունների ժամանակ մենք կատարել ենք երգեր հայերենով։ Մեզ մոտ երկխումբ է ձևավորվել։ Իհարկե ես դժվարանում եմ դատել, բայց կարծես թե ված չի ստացվում։ Я не знаю, насколько самой судить сложно, конечно, но я думаю, что получается вроде неплохо. Մինչ մենք տարված էինք մշակութային զրուցով, պարոն դեսպանը արդեն կտրատել է միջուկը, հիմա ինչ պետք է անենք, այն պետք է հավանաբար կապակենք։ Пока вы были увлечены разговором, я Մինչև դուք տարված էիք զրուցով, ես սկսել եմ միջուկի պատրաստում։ Մանրացրել եմ կաղամբը, գազարը, սոխը եւ հիմա ավարտում եմ կտրատել սունկը։ Այս ամբողջ պատրաստված զանգվածը խառնում ենք եւ լցնում թավայի մեջ, որպեսզի այն տապակվի։ И положим на сковородку, нужно это немножко обжарить։
վերցնում ենք թավան, սկավառոտկո, поливаем. Լցնում ենք բուսայուղը մասլом. Равномерно, чтобы այսպես, որպեսի ձեթը հավասարաչափ բաշխվի ամբողջ տարածքով։ Այնուհետև այնի ստացվել է։ Տեղափոխում ենք թավայի մեջ։ Պարոն դեսպան, բոլոր դիվանագետներն այսքան զգուշորեն պատրաստում։ Գիտեք, ես կյանքում շատ հազվադեպ եմ նման բան անում։ Դրա համար ստիպված եմ անել դա շատ զգուշ, որպեսի որևէ սխալ թույլ չտամ։ Готовность определить легко. Мы увидим, что Պատրաստ լինելը շատ հեշտ է որոշել։ Մենք կնկատենք, որ մեր մթերքը փոքրինչ կմքանա։ Կփորձենք եւ կանցնենք հաջորդ փուլին։ Մի փոքր ժամանակ եւ մենք պատրաստ կլինենք դա անել։ Мы будем готовы это сделать. Ռուսաստանը բազմազգ պետություն է, ուր բնակվում են ավելի քան 100 ազգություններ։ Նրանցից յուրաքանչյուրն ունի իր խոհարարական ավանդույթները։ Հետևաբար շատ բարդ է հստակ սահման անցկացնել ռուսական խոհանոցի շուրջ։ Սակայն գոյություն ունեն մի շարք ուտեստներ, որոնք զուտ ռուսական են եւ որոնց հիման վրա էլ ձևավորվել է ամբողջ խոհանոցը։ Դրանցից ամենահինն ու տիպիկ ազգային իհարկե բլիթներն են։ Հնում բլիթները նախատեսված էին միայն հոգեհանգստյան արարողության համար։ Դրանք պատրաստվում էին մեծ քանակությամբ եւ բաժանվում անապահովներին, որպեսզի նրանք ուտեն եւ հիշեն հանգուցյալին։ Ավելի ուշ 9-րդ դարում բլիթները դարձան ռուսական մասլենիցատոնի գլխավոր ուտեստը։ Պատճառն այն է, որ բլիթներն իրենց ձևով նմանեցվում էին գարնան արևին եւ հանդիսանում էին սլավոնական գլխավոր աստծո Յարիլոյի խորհրդանիշը։ Մինչ այսօր էլ բլիթները մատուցվում են թթվասերով, սնկով, ձկնկիթով, մսով, նույնիսկ մուրաբայով եւ շատ այլ տարբեր լցոններով։ Այնուամենայնիվ ռուսական սեղանին կարևորագույն տեղն է զբաղեցնում հացը։ Հացն ամենի գլուխն է, հին ռուսական ասացվածքը երբեք չի կորցնում իր արդիականությունը։ Իդեպ ռուսական սև հացը սկսել են թխել դեռ 9-րդ դարում։ Ավանդական ալկոհոլային ըմպելիքն իհարկե եղել եւ մնում է ռուսական օղին։ Այն ստեղծվել է 15-րդ դարում եւ կոչվել հացի գինի։ Եվ իհարկե չի կարելի մոռանալ կվասի մասին, որը լինում է ինչպես հացային, այնպես էլ մեղրային եւ հատապտղային։ Չմոռանանք, որ Ռուսաստանը շատ մեծ պետություն է, եւ ռուսական ազգային խոհանոցի մասին խոսելիս իհարկե պետք է հաշվի առնել բնակեցված տարածքները։ Ծովերին ավելի մոտ տարածքներում շատ են օգտագործվում ձուկն ու բազմազան ծովամթերքը։ Անտառներին մոտ գերակշռում են բաղադրատոմսեր հարուստ մսով, սնկով եւ հատապտուղներով։ Ռուսական խոհանոցի ձևավորման վրա իհարկե մեծ ազդեցություն են թողել երկրի կլիմայական առանձնահատկությունները։ Խիստ ծուռ ձմեռները ստիպել են պատրաստել կշտացնող եւ լավ պահպանվող մթերքներ, չորացրած սնկեր, թթու դրված բանջարեղեն, բազմապիսի մուրաբաներ, հատապտղային հյութեր։ Գուցե զարմանալի թվա, բայց 1640-ին թեյի հետ ծանոթացած ռուսներն այսօր համարում են թեյին իրենց ազգային ավանդական ըմպելիքը եւ հյուրընկալության խորհրդանիշը։ Իհարկե պատրաստված աշխարհում հայտնի ռուսական ինքնաերի մեջ։ Ռուսները միշտ տարբերվել են իրենց հյուրընկալությամբ։ Հին ժամանակներում սեղանին փռված սպիտակ սփռոցը, վրան խնամքով դրված հաց ու աղով խոսում էին այն մասին, որ այդ տանը ուրախ են հյուրեր ընդունել։ Այսօր, որքան էլ փոխված լինեն ավանդույթները, ռուսական հյուրասիրությունը միշտ դրական տպավորություն կթողնի։ И теперь нам нужно слепить пирожки. Հիմա անհրաժեշտ է պատրաստել կարկանդակները։ Խմորը պատրաստ է, արդեն հասունացել է։ Վերցնում ենք փոքր կտորներ, այսպիսի գնդիկներ ենք պատրաստում։ Մի կաթիլ, որպեսզի չկպչի, այո։ Սրան կարծում եմ փոքրիկ գաղտնիկներ են, որոնց ավելի շատ տիրապետում են կանայք։ Այս կտալով լցնում ենք միջուկը։ Ռաստիգայ պատրաստելիս կարևոր է, որ դրանք ստացվեն նավակի նման։ Ամրացնում ենք անկյունները։ Ենթադրում եմ, որ այն ձեր ամենասիրելի ուտեստներից մեկն է, այո։ Могу сказать, что в своё время Կարող եմ ասել, որ մի ժամանակ այս ուտեստը մոռացության էր մատնվել, սակայն մեր խոհարարի շնորհիվ մենք այն հիշեցինք եւ կրկին սիրեցինք։ Вот в таком виде получается у нас. Ահա, այս տեսքով էլ ստացվում է ռաստիգայը։ Պարոն դեսպան, աշխատանքի բերումով բնական է հաճախ եք Հայաստանի տարբեր շրջաններում լինում։ Այ որտեղ եք սիրում վայել անցկացնել ձեր հանգիստը եւ հատկապես ինչ կերակուրներ եք ամենից շատ սիրում վայելել։ Ուստի Արմենիա небольшая страна,
Իսկապես Հայաստանը մեծ երկիր չէ, սակայն շատ բազմազան է, 7 կլիմայական գոտիներ, դա արդեն շատ բանի մասին է խոսում։ Եվ իհարկե դրան գումարած բոլոր շրջաններն ունեն իրենց խոհանոցային ավանդույթները, բայց ես ձեզ ազնվությամբ կասեմ, այնպես ինչպես Հայաստանում են պատրաստում խորոված, երբեք ոչ մի տեղ այլևս չեմ կերել, դա երևի իմ ամենասիրած ուտեստն է, մյուսների հետ համեմատած, դոլման էլ չքնաղ ուտեստ է։ Եվ շատ եմ սիրում այսպես կոչված ամառային խորովածը, որը պատրաստվում է բանջարեղենից, երբ դրանք խորովում են կրակի վրա և խառնում, հիասքանչ բան է։ Դուք նշեցիք, որ սիրում եք վայելել, իսկ ինքներդ փորձել եք պատրաստել, օրինակ հայ ընկերներից, գործընկերներից, փորձել եք սովորել, որտեղ ընդհանրապես խորովածը հայ տղամարդն է միայն պատրաստում։ В кругу друзей готовлю исключительно. Ընկերների շրջապատում պատրաստում եմ բացառապես պարզ եւ ինձ համար հասանելի մի բան, որը կարող եմ անել արագ։ Մասնավորապես միսը տապակել կրակի կամ ածուխի վրա։ Այդ դա ես կարող եմ անել։ Ինչպես նաեւ բանջարեղեն տապակել։ Իսկ ընդհանրապես, օրինակ, կարող եմ ինչ-որ բան կտրատել։ Դա ինձ համար ավելի հեշտ է։ Ես շատ-շատ եմ սիրում, թե ինչպես են Հայաստանում սուրճ պատրաստում։ Ժամանակին այդ սերն իմ մեջ արթնացրել է Մոսկվայի մեր հարևանուհի Արևիկ տատիկը։ Նա պատրաստում էր համեղ չքնաղ սուրճ և քաղցր սուջուկ։ Դա ցնցող էր։ Իսկ ինչ վերաբերում է ձեր տված հարցին, թե որտեղ եմ սիրում ես հանգստանալ, այստեղ շատ վայրեր կան և հետաքրքիրն այն է, որ ամեն անգամ մենք գտնում ենք նորանոր վայրեր Հայաստանում։ Վերջերս մենք Ալավերդու շրջանում էինք, այնքան չքնաղ վանքեր կային, այնպիսի հիասքանչ բնություն, ամռանը եղանք Սյունիքում, եւս անմոռանալի տպավորություններ ստացանք։ Իսկ ինչ վերաբերում է ընտանեկան հանգստին, ապա հատկապես տիկնոջս հետ սիրում են գնալ Ջերմուկ, Ծաղկաձոր, հիասքանչ վայրեր են, դեսպանատունը նաև ունի ոչ մեծ ամառանոց աղվերանում, այնտեղ էլ ենք մեծ հաճույքով գնում, բայց ցավոք սրտի ժամանակի սղության պատճառով հաճախակի չի ստացվում այնտեղ լինել։ Ես ուզում եմ իմ կողմից ավելացնել, որ վերջերս մենք Լորվա մարզում էինք և մեծագույն տպավորություններ ենք ստացել։ Եվ ում ես պատմում էի, մեզ ասում էին, որ տեղի բնակիչներից շատերը չեն տեսել այդպես արժան վայրերը, կարելի է ասել մարգարիտները, որոնք մենք տեսել ենք, կոբայերը, ուր մենք բարձրանում էինք մեծ դժվարությամբ։ Դա այսպիսի մի ուխտագնացություն էր դեպի Սարի գագաթ, որտեղ կանգնած է այդ հրաշալի վանքը։ Ես կարծում եմ, որ դա ամեն ինչ արժեր։ Եվ ինձ ցնցեց մի վայր, չգիտեմ թե որքան հեռու էր Օձունից, այն կոչվում էր Օցի պորտ, առասպելի համաձայն Օցը քարացավ, Օձունի կաթողիկոսը աղոտ կարդաց և Օցը քարացավ, և նրա պորտից բուժիչ ջուր է հոսում, և ես գիտեմ, որ շատ մարդիկ են գալիս հիվանդանոցներից և առողջարաններից այս ջրի հետևից, դե իհարկե ես հասկանում եմ, որ կարևորը հավատն է, երբ հավատ կա, կարելի է բուժվել շատ հիվանդություններից։ Եվ յուրաքանչյուր ճանապարհորդությունից անմոռանալի տպավորություններ են մնում։ Եվ ես համարում եմ, որ այստեղ դրախտ է զբոսաշրջիկների համար։ Մեր կարկանդակները, ռաստիկայները, պատրաստ են, այժմ պետք է վերցնենք ջերոցի ամանը, հավասարաչափ բուսայով կսենք, շատ քիչ։ Իսկ հիմա կդասավորենք կարկանդակները։ Այսպես, դնենք այստեղ կարկանդակները, զգուշությամբ։
Для того, чтобы наши Որպեսզի մեր ռաստիգայի կարկանդակները գեղեցիկ կարմրեն, մենք պետք է նրանց վրա ձուկ քսենք։ Так, смажем их. Առանձնացնենք սպիտակուցը։ Какая технология? Այսպիսի յուրահատուկ տեխնոլոգիա։ Վերցնենք դեղնուցը։ Կարելի է դեղնուցը փոքրինչ հարել։ Так, взбиваем. Так, взбиваем. Այսպես հարում ենք դեղնուցը եւ որպիսի կարկանդակները կարմրեն եւ գեղեցիկ ստացվեն։ Մենք նրանց վրա կքսենք դեղնուց։ Мы их смажем этим желтком. Вот у нас всё готово. Ահա մեզ մոտ ամեն ինչ պատրաստ է։ Հիմա այն տեղադրում ենք ջեռոցի մեջ։ Так. Ставим сюда. Եվ սպասում ենք, մինչև պատրաստվեն։ Наш растягай готовы. Մեր растягайները պատրաստ են։ Մեզ մնում է հանել այն ջեռոցից։ Ինչը եւ մենք անում ենք։ Ահա նրանք ինչ կարմրաթուշ են ստացվել։ Ռումյանը կարմրաթուշ եւ լավն են։ Հիմա մենք նրանց կտեղափոխենք ապսեի մեջ։ Իրոք շատ գեղեցիկ են։ Պետք է ասեմ, որ շատ համեղ է բուրում։ Я думаю, что и на вкус они. Կարծում եմ, որ պետք է համեղ ստացված լինեն։ Չգիտեմ։ Так. Сейчас мы добавим. Հիմա մենք միջուկի վրա կավելացնենք հալեցված կարագ։ Масло. Որպեսզի նրանք ավելի հյութեղ լինեն։ Традиционно растягай. Ավանդաբար ռաստիգայները կերել են թեյի հետ, ինչպես նաև հրաշալի ռուսական զովացուցի ճմպելիկի, մորսի հետ։ Մորսը պատրաստել են հապալասից եւ լորամրգից եւ այլ անտառային հատապտուղներից։ Այնպես որ առաջարկում եմ այսօր մորս ամտեսել։ Բայց ես առավել քան վստահ եմ, որ այս հրաշալի ճմպելիկը շատ համեղ կլինի, եթե այն զուգորդվի Տիկին Սվետլանայի գեղեցիկ հայկական երգով. Սիրուն, սիրուն, ինչու մոտ է ծար, սրտիս գաղնիկ է, ինչու իմացար, միան մեղ սիրով, ես քեզ սիրեցի, բայց դու անիրավ դավաճանեցիր, միան մեղ սիրով, ես քեզ սիրեցի, բայց դու անիրավ
դավաճանեցի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։